Սա սրբազան շնորհակալություն, որ ժամանակը տաք ինձ ընդունելու համար։ Ինչպիսի պատրիարք է ուզում լինել Սահակ եպիսկոպոս Մաշալյանը Թուրքիայի հայ համայնքի համար։ Գյանքը մեզի թեման-թեման գտնե երբեմն մեր ուզածները չէ, այլ պայմաններու համացայն մեկը ըլլալ, այնպես որ բոսո պատրիարք ըլլալ արդեն նախասահմանված օրենքներուն գարերություններուն մեջ են այս համայնքը գարավարել, ուղել, հովություն ունել և եթե պետք լա աբակայի իրականություններու համար պատրաստել է, ուրեմն եսալ պարեխիշ հովի մլալ ուսեմ, պարի հովի մլալ ուսեմ, ավետարանի ծուցմունքով դեր Հիսուս Քրիստոսի օրինագին հետևելով, բայց հարգավտե բադյարքական կորձերը ինչ որ գպերը մեր արջևը, անոնց համացայն պիտի աշխատինք, մեր ծերկեն եկած լավակույնը պիտ ունենք, այսպիսի բաշտոնները չար դուներ ոև է առաջնորդին, առանցին գարավարելու, հետավապար որ ևը բադյարքմը իստիված է իր շուչու ունենալ որագավոր, որագված խումպեր, խմպային աշխատանք տանելու համար, հետավապար մեր համայնքի առջև լեռնագույն խնդիրներ կան և պետք է այդ խնդիրներուն լուծումներ հայթայթել, անոր համար արդեն մենք կամաց-կամաց կգազմենք այդ խումպերը, այդ հանցնախումպերը գազմելով մեր խնդիրները մեկ առ մեկ լուծելու պիտի չանանք։ Որոնք են այն հիմնական ծրագրերը, որ պատրաստվում եք իրականացնել, եթե ընտրվեք պատրիարք։ Ուրեմն համայնքի մեծակույն խնդիրներ են մեկը օրինական կետնի վրա է։ Համայնքը և պատրիարքարանը և պատրիարքը իրավական անձնավորություն չունի, այսինքն ոչ մեկն է և ասիկա մեծապես կդժվարացնե և կդգարացնե մեզ, հետավապար նոր պատրիարքի կորձը նախկիններու պես, իր նախնիներու պես չանալ, որպես այս համայնքը օրինավոր կետին ստանա, կանոնակրություն ստանա, մենք գիտնանք, թե ինչ պարականերուն, ինչ պետք է ունենք կրավոր գերբով և անիկա միայն գրնանք հաջողցներ պետության հետ համակորձակցելով, այս առաջին կորձերն մեկն է։ Երկրորդը մեր համայնքի աշխարհական կորձերու համար, այսինքն դնդեսական, առողջական, գրթական, մշակութային խնդիրներու վերաբերյալ մենք չունինք կենտրոնական աշխարհական մարմինը, որ բոլոր համայնքի մասին կարողանա մտածել, ծրագրել և կորձատրել։ Ուրեմն նոր պատրիարքի կորձերան մեկը պիտի նաև այդ վերին մարմինը կազմել պատրիարքարանի մեջ։ Մինչև 1960-ներն ունեինք նման հանցնախումբը օրինավոր, ուրեմն գրգին մենք պետության նեցուգին կգարոտինք, որպեսզի այս վերին մարմինը կազմենք և անիկա վերստին պատրիարքարանի մեջ աշխատելու սկսի, որպես մեր աշխարհական ժողով, կրոնական ժողովին զուգահեր։ Ուրեմն կան հարգավտե ուրիշ մեծ խնդիրներ, մենք չունինք ճեմարան, հետավապար աբակա հոգևորականներու պատրաստելու, աբակա հայերենի ուսուցիչները, գրոնքի ուսուցիչները պատրաստելու մեծ բագաս ունինք և այդ բագասները լրացնելու մեծ աշխատանք կսպասե նոր պատրիարքին։ Այնպես որ այս և ուրիշ տեսակի աշխատանքներ մեզի կսպասե, բայց մեծակույն կորձ ես կգարձեմ, պատրիարքը պետք է աջողի, այս վերջին 12 տարիները, որ առանց պատրիարքի անցած է, մեր համայնքի մեջ մեծ անտարբերություն հարաճացած է, եկեցի հանդեպ համայնքային կորձերու նկատմամբ դաղդղնած վիճակ կներկայացնենք մենք։ Հետավապար պատրիարքը պետք է նոր հոգի ներշնչի, հոգևոր առաջնորդը այդ է, նոր հոգի, նոր երուսեր, նոր հուզում, որպես
մեր համայնքը, մեր ժողովուրդը ոտքի կանգնի եւ իր պատմական ճամփորդությունը շարունակի։ Ուրեմն ես կգարձեմ այս է հիմնական կորձը պիտելա բադիարքին, եւ եթե ես ընդրվիմ, իմ կորձը պիտելա, որպեսզի անդարբեր այդ ըստվար մասսան երդասարտները վերստին համայնքային կյանքին մեջ քաշել, ծևում հարստացնել մեր վարչությունները, մեր թվրոցները, զարգտալ հայերենի եւ գրոնքի ուսուցումին, այս բոլորը ես կգարձեմ բադիարքի հիմնական առաքելությունները բիդոլա աբակայի վերապերյալ։ Շուրջ 1 ամսից համայնքում նոր պատրիարքի ընտրություններ են սպասվում եւ այս ընտրությանը համայնքը գրում է խնդրահարույց կանոնադրությամբ։ Դուք հայտարել եք, որ կանոնադրությունը չեք բողոքարկել, քանի որ պատրիարքական ընտրությունները կարող էին հետաձգվել երկար ժամանակով, եւ ինչ է կարծում, արդյոք սա լավագույն լուծումն է այս կանոնադրությամբ ընտրության գնալը։ Այսինքն մեծը ուղարկված ուղեցույցը թարիմատնամե գոչված կանոնակրությունը պատիարք ընդրելու համար մեր 1863 հայոց սահմանադրության օրենքներուն համաձայն դրվեցավ։ Հետևաբար նոր օրենքը չէ ներմուծված։ Պարզապես վերջին 3 պատիարքներուն համար ուղարկված կանոնակրությունը ավելի ընդհանրական էր եւ գարերիություն գտար հորմե թրքական հպատակություն ունեցող եպիսկոպոսներ ալ կրնայի մասնակցին։ Ուրեմն այս կանոնակրության մեջ վերադարձան 1863-ի կանոնակրության։ Ուրեմն եւ այս օրենքը, այսինքն այդ պայմանը դեղի փերո 3 եպիսկոպոսներ ունեինք մենք։ Մաշալյան, Աթեշյան եւ Բեկչյան սրբազանները գրնային 3 սրբազանով հանրապետության շրջանին երկու տեխնացիան ավելի տեխնացիով ընդրության չենք մտեր։ Հետևաբար այս կանոնակրությունը 3 տեխնացուներու արիդ կուտար։ Արարգել սա սերար։ Ընդրությունը կանգ պիտի առներ։ Մենք պիտի սպասենք 60 օր մեր փոքի բադասխանը ստանալ, եթե չիք չերքար 60 օր եւս պիտի սպասենք, հետո իստիվազային թադարան տալ պետությունը։ Ուրեմն այս թադարանները մենք փորձարություն ունենք, որ անցյալին դրվերը 2010-ին, բադասխանները 2019-ին։ Հետևաբար եւ Պետության այս անգամ դրվածը նաև իրավական արարգելու մեծ քեդին չունի, որովհետև անիգա հայոց սահմանադրության համաձայն է։ Հետևաբար ասիգա 12 տարի բադիարք չունինք, ասելով որ դակավին դարիներ մենք առանց բադիարքի այս անգամ դեղաբահով սպասման շրջան պիտի ունենանք։ Նայեցեք, այսպիսի լուրջ հաստատությունները ոչ փոխանորդով, ոչ տեղաբահով երկար ադեն չեք կնարբահել, կկայքայվի։ Կգարձեք, թե ոտքի վրա կգանքնի, բայց կկայքայվի։ Որովհետև լուրջ կորձերը միշտ իսկական հեղինակության հետ կկատարվին։ Եվ մեջտե պիտի չլար բադիարք, միայն փոխանորդով, միայն տեղաբահով մենք չենք կնարբահել երկար ատեն բահել, մեր ժողովուրդ կգործունցնենք մենք։ Երկրորդը այդ թադական պրոցեսների արդյունքը ինչ պիտի լա, անալ հստակ չէ։ Հետևաբար համայնքի ղեկավարները, ոչ միայն դեղապահը, ընդրությունները գազմագերբով նախած Սերնարկ Մարմինը, թաղային խորհուրդներու ադենավետները, գրոնական ժողովը եւ գրոնական համակումար ժողովը, այս բոլորը նստած են, լուրջ կերպով մտածած են եւ տեսած են, որ այո, խնդիրներ ունի այս կանոնակրությունը, բայց մերժելը մեզի սարսափելի հետևանքներով այդ թեման թիման գրնա թողուլ, եւ պետք է շարունակենք եւ կատարենք մեր բադիարքական ընտրությունները եւ ընտրենք 11 դեկտեմբերին մեր 85-րդ Պողոսո բադիարքը։
Եթե դուք պատրիարք ընտրվեք, արդյոք ձեր ընտրությունը արդար ու լեգիտիմ կհամարեք, չէ՞ որ շուրջ 10 հոգևորական կարող էին առաջադրվել Պոլսոհայոց պատրիարքի թեկնածու և փաստորեն չկարողացան, քանի որ կանոնադրությամբ սահմանափակվեց նրանց այդ իրավունքը։ Ուրեմն, ինչպես ասի, արդեն այս ընտրություններով հանրապետության շրջանին 5 անգամ կատարված է, երկու թեկնածու են, ավելի թեկնածու չէ թիմված։ Այնադենալ այդ, ինչպես ասենք, թեորիկ տեսական 10-12-15 հոգիներ ներգայեր, բայց գնանք մտածել, շնորհք պատիարք 1961-ին ընդրված Ադենը այդ պայմանները լրացնող 16 եպիսկոպոս կային, թրքական, խորմե թրքական հպատակություն ունեցող, ոչ մեկը չթիմեցին, չկա այդպիսի փամը, այսինքն չկա արդասահմանեն քալիք և հոստե պատիարք ըլլալիք, ըլլալ ուզելիք մեկը, մեկ հոգի կար միայն, Սեբու Սրբազանը կար, մեր Սրեդի Սրբազանը, և ինքը պատրաստված էր, եթե ինքը մասնակցեր, լավ քույն կբերեր մեր ընտրություններուն, բայց և այնպես տեսակ մը պետական վետոյին հանդիպեցավ ինքը, և ինքն էլ գսաց իր արդեն, և չգրնար մտնել, հետավապար այս ընտրությունները մեկ կամ երկու թեկնածուով իրականացած են, հիմա այլ երկու թեկնածուով կմտնենք, և մեր ժողովուրդը պիտի երթա, և քվեներ պիտի կործածը, իրենց պատգամավորները պիտի ընտրեն, և այդ պատգամավորներն էլ պատրիարքը պիտի ընտրվեն, ասիկա հարգավ թե լեգիտիմիտե, հարգավ թե իրավական կետնի վրա պատրիարքը, և պատրիարքը լալով պիտի ջանցվի հայ առաքելական եկեղեցիի կողմը, բեդության կողմը, և իր ժողովուրդը կողմը, և իր քործերը պիտի սկսի, այսինքն ես հոստե ոևը խնդիր չեմ տեսներ։ Դուք անթաքույց հայտարել եք, որ պետությունը կանոնադրության մեջ սահմանափակում էր դրել, քանի որ չէր ցանկանում մեկ մարդու, Սեպուհ Սրբազանին, արդյոք չեք համարում, որ այդպիսով պետությունը ըստ էության միջամտում է պատրիարքական ընտրության գործընթացին, որը համայնքի ներքին գործն է համարվում։ Ուրեմն, գործի բնության մեջ պետության մասնակցությունը անհրաժեշտ է։ Մինչև հիմա ընդրված 84 պատրիարքին ընտրության միշտ պետությունը մասնակցած է։ Այդ մասնակցությունը պետության միջամտությունը չէ, օրինավոր կետնի վրա ասիկա, նայեցեք մենք պետության են կսպասենք կանոնակրություն, այսինքն մենք կսենք, որ պետության խնդրեմ եկուր և խառնվե մեր գործերուն, ուրեմն ասիկա եկեղեցական իրավունքներով շատ լավ հասկացվելի գործ ունի, այսինքն միայն մեր սահմանադրությունը հայոց սահմանադրությունը չէ, Հայաստանի բոլոժենյան հին ժամանակները, այսինքն միշտ այս դրամապանության մեջ աշխատած է, դված օրինակս կրկնեմ, պատրիարքական ընտրությունները երկու փանալիով բացվելիք թուր մնեն, ասիկա Սահակ Սրբազանը չի ստեղծած, 550 տարվա գործ ասիկա, ուրեմն փանալիներն մեկը մենք ենք եկեղեցին, մյուսն էլ պետությունը, հետևաբար այս բանը մենք կտեսնենք եկեղեցու պետության մասնակցությունը, և առողջ է, որովհետև ընդրվելիք պատրիարքը պետության հետ միշտ գործ պիտի տեսնի, և պետությունը եթե սկիզբեն իր կամքը կհայտնի այսպես, անալ լավ է, որովհետև պատրիարք ընդրվելեն հետո պետության հետ լեզու չկիցող պատրիարքը ոչ իր գործերը կրնա կատարել, ոչ էլ իր համայնքի գործերը կրնա լուծել, հետևաբար տեսակը այս գործերը սկիզբեն ըլլալը նախատեսված է, որ ավելի լավ բարի, և այս պատահածը միջամտություն չէ, բայց մասնակցություն։ Պոլսահայության միստ վար զանգված պատրիարքական ընտրությունները բոյկոտելու կոչեր է հնչեցնում, և մենք գիտենք, որ Պոլսահայոց պատրիարքը համայնքը միավորող, հզորացնող գործոն է, և 85-րդ պատրիարքը դեռ չընտրված, ըստ էության համայնքը մասնատված ու պարակտված վիճակում է, չեք կարծում, որ այս դրությունը վտանգավոր է առանց այն էլ փոքրաթիվ համայնքի ապագայի համար։ Ուրեմն մեր ընդրության
ցևը արդեն առողջ ցև չէ։ Աշխարի վրա ոչ մեկ եգեյցական առաջնորդ այս տիպի ընդրությամբ չընդրվիր։ Ասիկա զոմբի թրություն է։ Այսինքն մենք 1863 հայոց սահմանադրության օրենքներուն համաձայն կընտրենք պատիարկմը, որ այլևս կորզադրության մեջ չէ։ Բայց անգեզադալ ուրիշ օրինակից մը չունենք մեր ցերքը, ուրեմն մենք կգենթանացնենք այդ սահմանադրությունը մեկ օրվան համար եւ պարլամենտո կգազմենք, հայոց պարլամենտո ասկային եգեյցական ժողով կգազմենք, բայց այնադեն այդ ժողովը միայն պատիարկ ընտրելու համար չէ ժողովում էր, մնայուն ժողով էր, 100 քորձերը միայն մեկ հատներ պատիարկ ընտրելու։ Ուրեմն մենք միայն այդ մեկ պատիարկ ընտրելու համար քաղաքական մտնոլորտ կստեղծենք։ Այսինքն ճամբարներու կփաշնվին ժողովուրդը, իրար կփզգտեն, կարծեստը եգեյցական պետ չէ, այլ քաղաքական առաջնորդ կընտրեն։ Հարգավ թե շատ վտանգավոր է ասիկա, բայց վրան չէ աշխատված ասոր, պետք է աշխատվի և պետք է շտկվի այս ընդրության ցևը, այսպես չընդրվիր։ Հետևաբար բոլոր պատիարքական ընդրություններու մեջ ճշպարտաբար կա այս բարակտումը, բայց փարքասուսո անցյալի օրինակներում էսի ցույց կտան, որ անիկա անցողիկ բարակտում ունի նպատակի համար, մրցակցություն է անիկա ալավելի, քան թե բարակտում։ Հետևաբար նոր պատիարք կընդրվի, ամեն մարդ կընդունի և կամաց-կամաց կխմբվին մեր համայնքի քերազանց շահերուն համար։ Մենք անիկա կտեսնենք և մեր համայնքն ունի այդ ներքին ուժականությունը, միասնականության կամքը, ես վստահ եմ անգե։ Եվ ի վերջո, քանի որ այս ընդրությունները ժողովրդավարական փնույթ ունին, մարդիկ իրավունք ունին քվեչի կործածելու, սնդուղ չերթալու, բարապ քվենելու, բոյկոտելու, իրենք այդ իրավունքները ունին, ես կընդունեմ, որ ընդջված, կոտրված, վիրավորված մասսամ ունենք մենք։ Մենք միշտ կոչ կուղենք, որ շիրակ չէ բոյկոտել, պետք է երթալ և այդ սնդուղին վրա մեջ իրենց կամք հայտնեն, իրենց ուզած ձևով։ Հետևաբար կարևորը նաև քանի հոգի քվեք կորզածը։ Արդեն մեծ անդարբերություն եղերը այս ընդրություններու նկատմամբ։ Այսինքն մեսրոպ պատիարքի ժամանակ 40,000 քվեարգող կար, բայց ճշմարիտ քվեարգողները 15,000 էր, այսինքն 25,000 չեկացած քվեքորձածերուն։ Ուրեմն ասիկա մեր ամենայն շատ քվեքորձածված ընդրություններ։ Ուրեմն մենք հիմա ունենք 30,000-ի չափ ընդրողներ և չենք գիտեր որքանը կքորձածի, արդեն բնական կերպով այդ բոյկոտը չլար, այսինքն մեծ մասնակցություն պիտի չլար, այդ 30,000 մարդ պիտի չերթար և քվե պիտի չկործածեր։ Մեր երևակայած թիվը հավանաբար 10,000-ի շուրջ էր, որ այդ քվեներ պիտի օգտագործվեր, և այդ բոյկոտողներու թիվն ալ շատ չէ, որովհետև մեր համայնքը մեծամասնությամբ հաշտված է այս երկրի իրականություններու հետ, ուրիշ ճար չունիք։ Այսինքն մեր համայնքի մեծամասնությունը տեսան և հասկացան, որ ամենայն կարևորը պատիարկմը ընտրելն է և այդպես շարունակելն է, շարունակ այս վիճակի մեջ փռնել համայնքը և եկեղեցին շատ վնասակար է։ Պաստորին, դուք կարծում եք, որ նոր կանադրություն է պետք առաջիկա պատիարքի ամենեն կարևոր գործերը մեկը այդ ըլլալու է, այսինքն եթե այդ չլար, միշտ ճամփու ընթացքին արգածներ տեղի պիտի ունենա, միշտ քիջդություններ պիտի ունենա, խջողված ճամփու վրա տրաֆիկի լույսերը չլալու կնման է այս վիճակը, միշտ մարդիկ իրար կբորան կգանչեն, արգազներ կլլա, բայց պատճառայինը, որ չաշխատում այդ լույսերը։ Ուրեմն մենք կալ մեր համայնքի մեջ ապրած այս խնդիրները պիտի չապրենք
եթե մենք հստակ կանոնակրություններ ունենայինք մեր ցերքին։ Նա իսկ ինչու չունենք, ով պիտի նախաձեռնի, ինչու մինչև հիմա չի արվել։ Պետությունը մինչև հիմա չդված այդ։ Այսինքն պետությունը իրավական անձնավորություն դալու կողմնակից չի եղած պատիարքության կամ համայնքին։ Հետևաբար բոլոր մեր հարցերը լուծելու կչանանք տեղային եկեղեցիներու մակարդակով։ Թաղմը կա, որ եկեղեցու ունի, քովը դպրոց ունի, այդ թաղը կգնա իր խնդիրները լուծել իր մեջ, բայց ամբողջ համայնքը վերաբերյալ քաղաքականություն մշակելիք հաստատություն չունենք, օրենքներ չունենք, եւ ասիկա մեզակույն պակասն է մեր համայնքին։ Նոր պատիարքը պիտի աշխատի, բայց ասիկա ինչպես ասինք, պետության հետ կատարվելու գործեր են։ Պետությունը եթե բարեհաճի եւ կարեւորությունը տեսնե, որ մենք նշաններ ունենք, որ այդ ուղությամբ իրենք կանանչ լույս կվարեն եւ անոնքալ նոր ընդրվելիք պատիարքը կսպասեն, որպես այդ ուղությամբ աշխատանքներ դարվի։ Վերջին օրերին համացանցում ձեր դեմ, այսպես ասած, սև ռոպագանդա է սկսվել, չգիտեմ արդյոք ձեր հակառակորդի ճամբարի նախաձեռնությունն է, թե դժգոհ մեկ այլ խմբի, ինչ կասեք այս մասին։ Երկու բան, մեկը բնական մտնոլորտը ասիկա, այսինքն գաղտոտվի մտնոլորտը այսպիսի բարականերուն։ Բայց ուրախ եմ մեկ տեսակետեն, որ ինձ թեմ եղած այս ռոպագանդան, հակառակ ռոպագանդան վերջին 4-5 ամիսներում է չելավ։ Ես 28-ը տարվա եկեղեցական եմ, այսինքն իմ մասիս միշտ լավ խոսված է, ես լավ ցուցաբերած եմ իմ առաքելություններս։ Հետևաբար այս 4-5 ամսվա մեջ այս սև ռոպագանդան սեխեր են շատերը, առաջին անձրևներով գլվացվին և գերթան, որովհետև ի վերջո մարդուն քործն է իր հայերեն, և արդեն ասիգա ցույց կտա, որ որոշ մարդիկ լուրջի գարնեն Սահակ Սրբազանը և անոր ուժը, անոր բադյարք ընդրվելու կարելիությունը, և մեր համայնքի մեջ էլ կա ուրիշ ներքին քաղաքական խնդիրներ, ուժի կետրոններ, հետևաբար այդ բոլորը երբեմն իմ անձիս հետ էլ չէ, նոր քալիք բադյարքի հետ ըլլալիք նոր թրության գրիվներ են նաև այդ բոլորը, հետևաբար ժամանակը ցույց պիտի տա, և ժողովրդական առածը կա նաև, բդուղ դվող ծարը կկարգոծվի, հետևաբար այս բաները գուզենք, որ չլա, բայց թշպահտապար կլա, և որքան երկար այս ընդրության շրջանը, այնքան շատ վնաս կգրեն եկեղեցականները, թեկնածու եկեղեցականները, որովհետև շարունակ այդ ընդրության մտնոլորտի մեջ, շարունակ այդ մրցակցություններու մեջ հակառակ կողմի համար արգումաններ արտադրելու աշխատանքներ կան, մեքենայություններ, սադանայություններ գործի կտրվին, և ասիկա եկեղեցական մտնոլորտի համար գործանիչ աստեցություն ցույց կտան։ Պետք չկա ասոր, ես իմ կողմնակիցներս հստակ կերպով հրամանդված եմ, թիմացի կողմի մասին ոչ մեկ չարապանություն մի չլը, որովհետև մենք պատիարք պիտի շահինք գործունցներիք եպիսկոպոսը չունենք, թանգակին է նայեցեք, եպիսկոպոս չեն կրնարկտնել, մենք ընդրություններուն, հետևաբար մենք բոլոր եպիսկոպոսներուն կարիք ունենք ընդրություններեն հետու, ես ասի, որ Սահակ Սրբազանը կովեցեք, Սահակ Սրբազանին առաքինությունները պատմեցեք, ցկեցեք թիմացինը, անոնքալ իրենցին ունեն, և իրենք կփրնեն այդ հրամանը, մենք չենք ուզեր բուդորել այս շրջանը և այս մտնոլորդը, չենք ուզեր բրկել ավելի ևս։ Վերջերս Հայաստանում էիք, կարծեմ հանդիպել եք նաև Սեպու Սրբազանին, ինչ ասաց, ինչ խոսեցիք, արդյոք ընկճված էր։
Սեբու սրբազանը հարգավ թե վիրավորված էր, որովհետև հոստեղ կար նաև իրեն կողմնակից լավ մարդիկ, լավ ասկայիններ, հույսեր ուներ այս ընդրության վերաբերյալ, և այս կանոնակրությամբ իր արջևը գտրվեցավ, տխուր էր բնականաբար, բայց կհասկնար ինքը, որովհետև ինքը կաչադեղյակ է Թուրքիո նաև այս քաղաքական խմորումներուն, կհասկնար ինքը այս վիճակը, ես խնդրեցի իր մեջ, որ նաև օգնե հոս, պետք չէ ինքը քրիջդվի մեր համայնքին, ինքը մեր թանգակին եղբայրները մեկն է, կարելի իր խոսքը հասցնե նաև հոստը այդ բոյկոտել ուզողներուն, որ պետք է կյանքը շարունակվի մեր ցերքի գտնված ամեն ինչ օգտագործելով, ոչ թե կյանքին մեզ խլած արժեքներուն վրա լաց լինելով։ Ուրեմն այնպես, որ լավ հանդիպում ունեցանք իրեն հետ, այսինքն մեր բարեկամությունը, ընկերությունը հարգավ թե պիտի շարունակվի, ինչ բարականեր, ինչ որալ պերը։ Շնորհակալ եմ Սրբազան, ես շնորհակալ եմ ձեր հետաքրքրության համար։ Հաջողություն եմ մաղթում ընտրություններում։